Ուրեմն կառավարությունից ընդհանրապես ոչ մի բան չի կանգնելու, այսօր մենք բոլոր տղաներով ամեն մեկ ինքնաբուխ ցանկությունը հայտնել, որպեսզի ասենք գա ինքը կամավոր գա մասնակցի մեր խաղակցիային, որը որ ասենք մենք հետամուտ ենք, որ մենք Վոլոդյայի կողքին ենք, ինչ պետք է պայքարենք այսօրվա օրով, որպեսզի Վոլոդյային ճիշտ իրականացնեն դատական մարմինները, իրանք լինելով օրենսդրական մարմին, իրենք խախտում են իրենք իրենց օրենքը։ Մենք եկել ենք այստեղ, որպեսզի գտնենք իրեն և հայտնենք մեր խոսքը, որ նրա գործը ճիշտ էր, նրա պահանջները ճիշտ էր և իր կանոնավորումը ապօրինի էր։ Մենք, ինչպես խոստացել ենք Վոլոդյային և իր հայտարարության հոգու մեջ հայտարարում ենք ևս մեկ անգամ, որ պայքարը շարունակվելու է և մշտապես մենք պահելու ենք այսօրվա իշխանություններին լարվածության մեջ, որպեսզի վերջ ի վերջո իրենք իրենց հայացքը բևեռացնեն այս գործին։ Չնայած մենք գիտենք, որ սա շինծու գործ է, բայց այնուամենայնիվ մենք ասելու ենք, որ Վոլոդյա Ավետիսյանը պետք է անապաղ ազատ արձակվի։ Ես ուզում եմ իմ զորակցությունը ևս մեկ անգամ հայտնել Վոլոդյա Ավետիսյանին։ Ես հույսով եմ, որ այս ակցիան, որը կատարվում է այսօր այս պատերի տակ, ինքը կիմանա սրա մասին։ Վոլոդյա եղբայր, մենք քո հետ ենք, մենք քո գործը շարունակում ենք, քո բարձրացած հարցերը լիովին ճիշտ են, և եթե մեզ բոլորիս էլ ձերբակալեն, այս գործը շարունակնողներ կան։ Ազատագրել է և մարդական գործողությունների մասնակցել է Արցախում։ Համազ ես հասկացա, որ ոնց որ իրանքել են ազատամարտիկ, որպես ազատամարտիկ, այսօր պաստ է, որ մենք բոլորս գտնվում ենք բյուջեից դուրս, ռոլիկներով տրվում է ժողովրդի լրատվություն, որ մարդիկ այսօր, որոնք որ նպաստ դրե տրամադրում են գործազուտներին, իրանք գտան, որ